Տիրոջ անունը փառավորվի, եղբայրներ, քույրեր ջան։ Տերը օրհնե եւ զորացնե մեզ։ Լավ եք։ Տերը օրհնե։ Լավ ենք, որտեղ նոր տարի է մոտենամ, թե այս հին տարին է վերջանը։ Հները անցնում են, ամեն բան նորն է եղնում, ամեն։ Որտեղ մենք ուզում ենք ոչ թե տարիների հետ լավ ու վատ դնենք, բայց մենք պետք է ամեն օր լավ եղնենք, եղբայրներ, քույրեր։ Որտեղ Աստված ուզում է, որ իր զավակներին միշտ տեսնի զորավոր, միշտ տեսնի լեցված, զորություն հագած։ Որտեղ գալիք նեղություններն ու դժվարությունները, որ սկսեն մեզ մեր դուռը թագել, մենք ունենանք կարողություն ասենք ելիս գնա։ Ոչ թե դուռ բացենք, բանակցություններ վարենք, ինչ որ պայմանագրեր ստորագրենք հետը աշխարհի, բայց կրնանանք կտրականապես մերժել, որտեղ քրիստոնյան Աստծուն ճանաչող մարդը պետք է հետևե իր Փրկչին, Քրիստոսին, որով մենք կոչված ենք քրիստոնյա։ Ինչ որ էլա Հիսուսը, այդ նույն ճանապարհով պետք է անցնենք մենք, ինչ որ կատարել է ինքը, նույնը մենք պետք է անենք, եղբայրներ, քույրեր, որբիսի մեր կյանքում քրիստոնեությունը, քրիստոնական կյանքը պարզ երևա մեկին։ Մենք այս աշխարհի մեջ որպես լուսատուներ ապրում ենք։ Հիսուսի վկաները լինելով այս երկրի վրա։ Տեր Հիսուսը գնաց, բայց մեզ իր տեղ թողել է։ Որտեղ մենք երբ որ կարդում ենք Հովանու ավետարանը 15:18 խոսքից գրված է, եթե աշխարհը ձեզ ադե, իմացեք, որ ձեզանից առաջ ինձ ադել։ Որտեղ եթե դուք այս աշխարհից լինեիք, աշխարհը իրեններին կսիրեր, բայց որովհետև դուք այս աշխարհից չեք, բայց այս աշխարհից եմ ընտրել, դրա համար աշխարհը ադմած է։ Եղբայրներ, քույրեր, եթե մենք այս աշխարհից էինք, աշխարհը մեզ կսիրե։ Եթե մեկ ինչ որ աշխարհի հետ կապ ունի, աշխարհյան սիրում է, ուրեմն մենք այս աշխարհից ենք։ Բայց եթե մեզ ադում են, առեն համարը, մանարկում են, նշանակում մենք այս աշխարհից չենք, դուրս ենք եկել այս աշխարհից։ Այս աշխարհի հետ գործ չունենք։ Դրա համար աշխարհը մեզ ադում է, Հիսուսն ասում է։ Որտեղ եթե ինձ ադել են, ձեզ էլ դիադել։ Ճշմարտությունը, որի մասին եղբայրը խոսում էր, տեղ չունի աշխարհի մեջ։ Այդ ճշմարտությունը անտեսված, անարգված բան է։ Այդ ճշմարտությունը դարձել է Պեղադոսի խոսքի պես, ինչ է ճշմարտությունը։ Բայց մենք գիտենք, թե ով է ճշմարտությունը։ Մենք լավ գիտենք, որ ճշմարտություն չկա երկրի վրա, Քրիստոսն է ճշմարտությունը երկնքում եւ իր հետևորդներն են ճշմարտության մեջ ապրողներ, որով ազատ ենք, որով ապրում ենք, որովից մեկից կախված չլինելով, բայց երկինքի հետ մեր կապը միշտ հաստատ պահելով։ Սա համար եղբայրներ, քույրեր, ապրելով երկրավոր կյանքի մեջ մեր օրերը մոդերն են ավարտին։ Որտեւ տարիները անցնում են, մենք մեծանում ենք, մարմինը սկսում է տգար դառնալ ու մի օր էլ այս աշխարհին հրաժեշտ կտա։ Մարմինից կբաժանվենք եւ դուրս կգանք հավիտենություն։ Շատ կարևոր է թե ով է մեզ դիմավորելու։ Տիրոջ հրեշտակները, թե դևերը։ Այս սրա համար է մեր այսօրվա պայքարը՝ լրջանալ ու խորը մտածել։ Մահից հետո ովքեր պիտի մեզ դիմավորեն եւ ուր են տանելու մեզ։ Մի քանի օր առաջ Վանաձոր էի, քույրիկներից մեկին բերել է հիվանդանոց։ Երբ որ հիվանդանոցի հետ միջանցքում կանգնած են, կաշկս ընկա, որ այնտեղ այսպես բան է սարկած, սրտի կարդիոգրամայի կերպով փեդերո բան է սարկած, գիրք էր դրած։ Հերրից նկատեցի, որ գրքի կողը բարակ գրված է։ Մտածեցի Աստվածաշունչը, մոտեցա, վերցրեցի, բացեցի, միկին թե այդքան գրքի մեջ լավ գիրք ընդրեցիր, ասի իհարկե, կյանքի գիրք եմ ընդրել, իմ ամբողջ կյանքում սրանով եմ ես ապրում։ Սկսեցի զրուցել մի կին կար տարիքով, որ հետը խոսում էի, լավ չի լսում, գոռալով էի խոսում, ասես երևի մահանա, պատճառ եղա, որ ժողովուրդը լսե, որ այդ գոռալով խոսամ, բոլորը լսեն ավետարանի խոսքը, որ իմանաս մայրիկ, որ դժոխք կա ու դրախտ կա, որ Հիսուսը եկել է, որ մեզ փրկե, Հիսուսը չի եկել, որ մեզ ուղղակի լավ մարդ դարձնե, Հիսուսը եկել է, որպեսզի մեզ բացե դժոխքն ու դրախտը, որ մենք աճապարենք փախնելու դժոխքից։ Ու այդ ճանապարհը, որի մասին խոսվում էր եղբայրը, այդ ճանապարհի մեջ հաստատվինք ու երթանք իր մոտ։ Սա համար ուզում եմ եղբայրներ, քույրեր, որ այն խոսքերը, որ ամեն անգամ այստեղից խոսում են, մեր սրտերին, մեր ականջները լսում են, ընդունենք այս ճշմարտությունը, սա կյանքի խոսքեր է։ Սա մեզանից բերված խոսքեր չէ։ Մեր տնից չենք բերել։ Աստված տվել է մեզ
դրել է մեր շուրթերին, որ փոխանցենք իրար, որտեղ այդպես գրված է, որ երբ որ հավաքվենք, մեկտեղ իրար փոխանցենք այս խոսքերը։ Իրար հորդորենք այնքան, որքան որ գիտենք Տիրոջ օրը մոտ է։ Եվ յուրաքանչյուր Աստծո մարդ պետք է իր սիրտը պատրաստ է Աստծո խոսքի համար։ Զորավոր կենի խոսքը թե տգար, հանգիստ կենի թե գորգորոցով, չգիտեմ, կարևոր է, շատ կարևոր է, որ մենք երևույթին չնայենք, մենք նայենք հոգին, որտեղ հոգին ուզում է հաղորդ տեղնի մեր հետ, Աստծո հոգին, որ մենք ապրենք հոգով, ոչ թե այլևս վախով ապրելու, բայց ապրենք ազատված մեղքի կաբանքներից, ճշմարտությամբ գոտևորված Քրիստոսի հետևորդ դարձած։ Տերը թողորն է, եղբայրներ, քույրեր։ Շատ կարևոր է երկրի վրա մեր դավանանքը, որի մասին մի փոքր ուզում եմ զրուցենք։ Դավանանք է պետք։ Ում պիտի դավանենք մենք։ Եղբայրս մեր թե մեքենայի համար տեսնում են մեքենայի համար ուրախանում են։ Մենք ում համար ենք ուրախանում։ Մեր երեխեքի համար, որոնք լավ սովորում են դպրոցում կամ փոքրիկների համար, որոնք լավ արդասանում են, բարձրանում ենք։ Մեր երեխեքը, որոնք ընդունում են բարձրագույն, բարձրանում ենք, գործեն ընդունում, բարձրանում ենք։ Լավ կահույք ենք առնում միգուցե բարձրանում ենք, լավ շքեղ տներ ենք շինում, բարձրանում ենք, լավ բարեկամ ունենք։ Պողոս առաքյալը Աստծո խոսքը ասում է մեր դավանանքը պետքա Քրիստոսն է, եղբայրներ, քույրեր։ Մենք պիտի Տիրոջը դավանենք։ Ես պետքա հիշեցնեմ Հովանու Ավետարանի 9-րդ գլխից մի հետաքրքիր պատմություն, որտեղ ներկայացվում է անձնավորության մասին, որը իծնեկույր էր։ Հիշում եք այդ պատմությունը։ Երբ որ աշակերտները Հիսուսը եկավ, այդ կույրին տեսան, աշակերտները ասեցին, ով է մեղավոր։ Այս մարդն է մեղավոր, թե իր ծնողներն են մեղավոր։ Բայց Հիսուսը ոչ ինքն է մեղավոր, ոչ է ծնողներն են մեղավոր։ Սա հատուկ այսպիսի վիճակի մեջ է, որ ես կամ սրա միջոցով ցույց տամ, թե ինչպես պետք է Աստծուն փառավորել եւ ով կնա այս վիճակից այս մարդին ազատել։ Եղբայրներ, քույրեր, Հիսուսը քանի որ աշխարհում եմ աշխարհի լույսն եմ։ Նայեք շատ հետաքրքիր է գրված է։ Եվ այս ասելով թքեց գետին Հովանու Ավետարան 9-րդ գլուխ 6 համարից։ Այս ասելով թքեց գետին եւ թուքից ցեխը շինեց եւ ցեխը քսեց կույրի աշկերի վրա։ Եղբայրներ, քույրեր, այս մարդը աշկ չի ունեցել։ Աշկերը չեն եղել տեղում։ Ցեխը, որովհետեւ մենք ցեխից ենք կառուցված, այդ ցեխի տեղերը դրանք պակաս էին, չկային։ Ցեխը դրավ իր տեղը, որովհետև դրանք բացակայում էին։ Հիսուսը դրավ այդ ցեխը տեղը եւ սա գնա լվացվի ջրով, որ Աստծո խոսքով մաքրվի։ Եվ երբ որ լվացավ եկավ տեսնում էր, արդեն աշկերը տեղն էր դրված։ Եվ այդ մարդը տեսավ։ Եվ շատ հետաքրքիր է։ Շատերը զարմացան, շատերը խառնվան իրար, շապատոր, բժշկություն, չգիտեմ, այսինչ կարգուվիճակա, սկսվավ խառնաշփոթություն, որտեղ որ ճշմարտությունը խոսվում է, ճշմարտությունը գործվում է, լավ բանը եղնում է, այնտեղ տեղանում խառնաշփոթություն, դա ամբողջ դիվական աշխարհը խառնաշփոթության մեջ է։ Որ այս մարդը ինչի հայտնվավ, այս բաններով, լավ էլ ապրում էր էլի, թող ապրեր, կույր ապրեր, ինչի պետք էր։ Ինչի պիտի մարդիկ տեսնեին, որ այս մարդը բժշկվավ, ինչ որ մեկ եկել է սրան բժշկում է, տեսողություն է տալում, աշկեր է տալում սրան, որ այս մարդը տեսնի, ով այս մարդը, խառնաշփոթ է սարքում։ Տեսեք, ձեր կյանքում, մեր բոլորի կյանքում եղնում են իրավիճակներ, երբ որ մենք մեկին հետ խոսում ենք, կողքից անպայման սատանան միջամտում է, խառնաշփոթ է ուզում սարքել, շուտ եք արագացեք, ժամանակ չկա, երբ մենք հերիքա խոսակ։ Հիշում եմ այդ ախրքալակի ճանապարհ այնտեղ ինչ մաքսակետ կա, այդ մաքսակետում կանգնած ենք, գիրք եմ նվիրեմ մաքսատան աշխատողներին, այնտեղ մեկը, այդ մեզ պետք չէ խառնվել իրար սատանան, մեզ էդի պետք չէ, մենք կաթոլիկների տված ունենք, չգիտեմ, ես դրա տված ունենք, խառնվել իրար սատանան։ Ես գիրք եմ նվիրեմ մարդկանց։ Սատանան խառնվում է։ Թույլ չի տալ, որ մարդիկ լսեն այդ խոսքը։ Խառնաշփոթ է սարքում, որ մարդիկ ուշադրությունը չկենտրոնացնեն Աստծո խոսքին, բայց դերին ինչ կատարվավ կողերը։ Հիմա սա խառնաշփոթ է։ Փարիսեցիները, դպիները խառնվել են իրար, ես ինչ ես անում, ով է քեզ թույլ տվել, ինչ իրավունք ունես դες բան անես։ Պատկերացնում եք։ Շատ հետաքրքիր է։ Գիտեն, մարդիկ կան, հա, կույրացնվել, փողեր հավաքում։ Հիմա տեսնում է, ով բժիշկ է, չենք իմանամ, վախենում են։ Եղավ մի հատ պարագա, որ կանչեցին ծնողներին, ասեն ամենալուրջ պատասխան տվողը ծնողները կերնին։ Մենք ծնողներից երևի լսենք։ Կանչեցին ծնողներին։ 24 համարից եմ կարդում։
հարցրեցին, իրանք ասեցին, որ գիտենք, նրա ծնողները պատասխանեցին, ասին գիտենք, որ սա մեր որդին է, որ կույր ծնվեցավ, բայց հիմա ինչպես է տեսնում, չգիտենք։ Կամ ով բացավ նրա աչքերը, մենք չգիտենք։ Ինքը չափած է, իրեն հարցրեք, թող ինքը խոսի իր մասին։ Մարդիկ իրանցից վանում են ճշմարտությունը խոսալ։ Ես քոր չունիմ։ Այսօր շատ հոգևոր խնդիրներ մեր կյանքում առաջանում են։ Տեսնում ենք եղբայրների սխալը, քույրիկների վրիպումները, մի խոսքով շատ բաներ տեսնում ենք։ Ես քոր չունիմ իր այդ։ Ես չեմ սենսի պետք չի, ինձ հետաքրքիր չի, ուզում եմ թույլ տասի իրան հարցրեք, թող ինքը պատասխանի։ Չենք ուզում օգնենք, չենք ուզում միջամտենք, չենք ուզում կարեկից ելենք, թողում ենք իր վրա, որ ինքը պատասխանի իր համար, չափահասա, շատ հարցեր եղել է, չէ՞ մեր կյանքում, կես լուրջ, կես կադակս, մենք ինքը չափահասա, թող ինքը պատասխանի այդ հարցին, բայց որտեղ մենք այդ հարցի պատասխանը լավ գիտենք, հստակ գիտենք այդ հարցի պատասխանը, բայց չենք տալու մենք ինքներս, թողում ենք, որ ինքը տա այդ հարցի պատասխանը, ու սպասված մեզ ինքը տալու այդ հարցի պատասխանը ավելին, բայց մենք դե պատասխան տանք, ինչի չտվեցինք այդ հարցի պատասխանը, որտեղ գրված է, շարունակության մեջ գրված է, նրա ծնողները ասեցին այս, որովհետև հրեաներից վախենում են, որովհետև հրեաները արդեն միասին որոշել են, որ եթե մեկը Քրիստոս դավանե նրան ժողովարանից դուրս կհանեն։ Եղբայրներ, քույրեր, թույլ չի տալում սատանան, որ մարդիկ Քրիստոսին դավանեն։ Ինչ հոգեբանությամբ ենք զինվորված այսօր ես ու դու եւ կա այդ դավանանքը մեր կյանքում։ Երբ որ մեր շուրջը հավաքված ժողովուրդ կա, մենք ունենք լավ հարազատ բարեկամներ, բարձրաստիճան մարդիկ են, պաշտոնավորներ են, այդ խնջույքում նստած, այդ տան մեջ նստած, ես կրնում եմ դավանեմ Քրիստոսին, թե չէ։ Երբ որ ես ուզում եմ խոսամ Հիսուսի մասին, ի վիճակի եմ խոսալու, թե շրջապատը ինձ լրացնելու է, շրջապատից, որպես ինձ չվթարեն։ Ես վերջերս մեր եղբայրներից մեկի հետ հանդիպեցա, մեր եզդի եղբայրներից, որի այդ զրուցում էի, ես իրան բաներ հարցրեցի, մի խոսքով ինչ որ հարց կար, ինքը ասաց, ոչ մեկն ինձ չի արկում, չի սիրում, չեն եք գալու իմ տուն։ Որտև ես հավատացյալ եմ։ Այսինքն, երբ որ մարդը դառել է հավատացյալ, հարազատներն ու բարեկամները դադարել են իրան այցելելու։ Իմ տունը ոչ մարդը չի գալու, ինձ չեն սիրում, ես հավատացյալ եմ։ Դուրս են ներել իրան, իրանց խմբից, ժողովարանից, իրանց ներկայությունից, եղբայրներ, քույրեր, որտեղ մենք հաջախակի կվախենանք դավանել այն վայրում, որտեղ հենց պետք է դավանանք, ու մենք կվախենանք այդ նշանակումը, որ եթե մենք այդտեղ դավանենք, այս մարդիկ մեզի բանի տեղ չեն դնե, իմ հարազատներն ու բարեկամները այլևս չեն բարևե, մարդի տեղ չեն դնե, չեն հարկե, ես խորագետ գտնվիմ, եղբայրներ, ես խորագետ գտնվեցա, պարզնում ենք, ես նրան ցերեցի, որ Աստծո չհայովի, վախեցել է Քրիստոսին դավանե, պատճառները փնտրեմ, ես չուզացա, որ Հիսուսին հայոյեն, այդ երբ մենք խոսացինք, որ հարմազագեցին Հիսուսին հայոյեն, երբ մենք ներկայացրեցինք Աստծո խոսքը, որ ինչ-որ մեկը համարձակեց Հիսուսին հայոյել, որտեղ որ Աստծո խոսքը կա, այնտեղ դև չկա, որտեղ պետք է հայոյանք եղնի, որտեղ Հիսուսին ներկայացնում, որտեղ սատանան որտեղ կա, որ պիտի հայոյե Հիսուսին։ Մենք վախենում ենք դավանենք, չափասա իրեն հարցրեք, որտեղ եթե ես դավանեմ հաստատ ժողովարանից իմ համար շատ մեծ արժեք ունի։ Տեսեք 12 գլխի մեջ ինչ է գրված։ Հովանու 12-ի 43։ Որտեղ մարդկանց փառք ավելի սիրեցին, քան Աստծո փառքը։ Որտեղ եթե դավանեմ, որ այո, Հիսուսն է բացել իմ կույրի ծնե կույր զավակիս աչքերը, դուրս կենեն ինձ ժողովրդի միջից։ Երես ընդ չեմ երթա։ Բայց այդ տեսեք, ինչա կատարում նրա հետ, որը ստացավ այս բժշկությունը, նրան այլևս չի հետաքրքրում ժողովրդի մեջ ապրելը, նրան չի հետաքրքրում այդ ժողովարանը, որտեղից դուրս պիտի հանեն։ Նրան թապես ոչինչ չի հետաքրքրում։ Եվ որ սկսեցին իր հետ զրուցել, տեսեք ինչա կատարվում։ Մի քանի անգամ հարցրեցին, ով էր, ով բժշկեց, մեղավորը այս մարդը դեղ մեղավորից, չգիտեմ, ոչ բանցի մե հարցրեք, մարդը պատասխանեց 30 համարից, որտեղ մենք չգիտենք այս մարդը որտեղից է, 30 համարից գրված է, մարդը պատասխանեց նրանց եւ ասեց, հենց դա է զարմանալին, որ դուք չգիտեք թե որտեղից է, եւ նա իմ աչքերը բացավ, եւ գիտենք, որ Աստված մեղավորներին չի լսում, տեսեք ինչ դավանանք է, Աստված մեղավորներին չի լսում, այլ եթե մեկ աստվածապաշտ է եւ նրա կամքը կատարում է, նրան լսում է։ Սա աստվածապաշտ մարդ է եւ Աստծո կամքը կատարող մարդ է։ Դման Աստված իրան լսեց։ Այս մարդը դավանու է։ Աշխարհի սկզբից հետը լսված չէ, որ մեկը կույրի ծնվածի աչքերը բացի։ Եթե սա աստվածանից չէր, ոչինչ չէր կարող անել։
պատասխանեցին նրան եւ ասացին. «Դու բոլորովին մեղքի մեջ ես ծնվել ու դու մեզ սովորեցնում ես եւ դուրս արին նրան»։ Շատ հետաքրքիր է, այս մարդին հետաքրքիր է, թե դուրս արեցին իրան։ Ինքը ճշմարտությունն է խոսում։ Այս զարմանալի է, թե որտեղից, դուք եք չեք իմանում, ես որտեղից այս մարդն եկել։ Հենց այդ է զարմանալի։ Դուք չեք հասկանում վերջի, եթե մարդը իցնե կույրի աշկաբաց, մեզ որտեղից է գել, մեզ հարցրեք։ Ինչի եք անընդհատ ուզում դատեք ու դատապարտեք։ Ինչի չեք ուզում ճշմարտության առաջ խոնարհվեք։ Ինչի չեք ընդունում, որ սա Աստվածանից է եկած։ Սա Աստվածանից է եկած ինքս մա։ Եթե սա Աստծուց չէր եկել, այդպես բան չէր կրել։ Սա Աստծուց եկած մարդ է։ Միայն Աստված այս մարդկանց է լսում, որոնք իրան կամքը կատարում են։ Եղբայրներ, քույրեր, շատ հետաքրքիր է, որ այս մարդին դուրս երեցին գրվածա։ Ու զարմանալի, գիտեք որն ու հետաքրքիր, հիմա եթե դառնանք այս մարդին ասենք սիրելի բարեկամ։ Կամաձայնես նորից կուրանաս, աշկ չունենաս, ինչ կպատասխանես մարդը։ Շատ սխալ հարց եմ տալում, չէ՞։ Բայց ինչ կպատասխանես մարդը։ Կարող է վիավոր է, նեղվի, անպատվե, դու հասկանում ես կոնը ինչ ես խոսում։ Աշկերին լույս ստացած մարդը նորից դառնա խավարին։ Գիտեք, երբ որ Հիսուսը գրված է հանդիպավ հաջորդ համարներում գրված 35 համարից, սավ դու հավատում ես Աստծո որդին, սավ ով է Տեր որ հավատամ, սավ նա է որ քո հետ խոսում, անգավ առաջը երկրպագեց, դավանեց։ Եղբայրներ, քույրեր, մենք դի դավանենք Հիսուսին, դի չվախենանք ոչ մեկից։ Մեր դավանանքից կախված է մեր հետագան։ Քրիստոսի հետ հաղորդելն է։ Կեղնենք Հիսուս հետ հաղորդ, թե չենք կեղնենք։ Մեր այսօրվա դավանանքից կախված է մեր ավագան։ Վախենում եմ մարդկանց մեջ դավանեմ, թե չեմ վախենում։ Տնից դուրս կենե պապան, թե չի ենե։ Կանարգե մի հարազատ բարեկամս հարուստն ու աղքատը, թե չի անարգե։ Ես Հիսուսի հետ ոնց եմ։ Ես իրան ամենուրեք դավանում փառավորում եմ, որ ինքը Աստված է։ Ես պատրաստ եմ միշտ իրան փառաբանելու, թե չէ։ Լսենք Պողոս առաքյալի խոսքերը։ Գաղատացիների 1:10 Որովհետև հիմա մարդկանց եմ հաջեցնում, թե Աստծուն։ Կամ ուզում եմ մարդկանց հաջո լինել, եթե տակավին մարդկանց հաջո լինեի, Քրիստոսի ծառա չէի, եղբայրներ, քույրեր։ Ում ենք հաջեցնում ենք։ Տարել եմ քրիստոնյա, բոլորը գիտեն, որ հավատացյալ եմ, բայց մարդկանց հաջելի կյանքով եմ ապրում։ Որն է սա ճշմարտությունը։ Այստեղ մենք Քրիստոս ենք դավանեմ, մենք Քրիստոսի անունով փառաբանում ենք, թե չէ։ Թե անարգում ենք Հիսուսին։ Եթե ես Քրիստոսի ծառան եմ, ուրեմն Քրիստոսի մասին դե խոսամ։ Մարդկանց հաջելի կյանքով չապրիմ։ Անենց են որ մարդիկ ասեն, հա, լավ է, ապրես, այ լավ բարեկամ ես դու, տեսնում ես, ինչ հաջելի ես դու, ինչ լավն ես դու։ Սատանան ասում է, գիտես, արի թող ինչ որ երեխեքդ մնան մեր մոտ, դու գնա քո Աստծուն պաշտամունք մատուցան, այս այնմա չէ։ Սրա թե չիս է Սատանը։ Սա շատերիս երեխեք ընդեղ են, չէ, մենք ստեղ ենք։ Դու գնա անապատ Աստծուն պաշտամունք մատուցան, թող քո երեխեքը քունեսվածքը թող մնան ստեղ։ Մենք պետք է դրականապես վերջնական, որտեվ Տշնամին չի ուզում, որ մենք լիարժեք կերպով մեր Աստծուն պաշտենք ու փառավորենք։ Մենք պետք է այս անձնավորության պես համարձակվենք, ես չգիտեմ դուք ինչ եք մտածում, ինչ եք որոշել, բայց ես Հեսուիսածի պես, Հեսուի 24:15-ում գրված է, ես ու իմ տունը Եհովան պիտի պաշտենք։ Դու չգիտեմ դուք ինչ եք որոշել, ինչ եք ուզում։ Հիսուսը իմ կյանքն է, Հիսուսը ինձ կյանք է տվել, տեսողություն է տվել, նաև ապագա է խոստացել, ես հավատում եմ իրան։ Ես իրան չունեմ վախենալու շրջապատից, մարդկանցից, որտեղ որ գտնվիմ, խնջույքի տունը կլնեմ, սկոտունը կեղնիմ, ուրախության տեղը կեղնիմ, գործի տեղը կեղնիմ, աշխատանքի վայրում։ Ես վերջերս մեր դպրոցի աշխատողների հետ խոսում եմ, մի 4-5 հոգի դպրոցում աշխատողներ ունենք, էլի։ Ասում ո՞նց եք դու ձեզ պայեմ ընդեղ, էլի։ Այդ ձեր ժողովուրդը տեսնում է, որ դուք քրիստոնյա եք, թե չէ։ Դուք դավանում եք Հիսուսին, պատմեք Հիսուսի մասին, եւ որ դուք սխալ եք տեսնում, ո՞նց եք վարվում այդ սխալի հետ։ Ճշմարտությամբ լուծում եք այդ հարցը։ Եղբայրներ, քույրեր, որտեղ որ գտնվենք, ինչ վիճակում լինենք, մենք պետք է Հիսուսը փառավորենք ու Հիսուսը դավանենք։ Ինքն է մեր կյանքը։
Եթե մենք դրան չենք հավատում, ինչ գործ ունենք ստեղ։ Ինչ ենք հավաքվել։ Եթե չգիտենք ով է Հիսուսը եւ ինչա պետք է ամանեներ։ Մենք տերում ենք Սուրբ Գրքում բոլոր մարդիկ, Աստծո մարդիկ, նրանց կյանքը դրել են Հիսուսի համար։ Մի հատ անձնավորություն եկավ, կարծեմ Ագապոս անունով մեկն էր։ Տեսավ շորերը լցված գոդի կա, մի հատ գոդի վերցավ կապեց, այս գոդին ումն է։ Սրան սարսափելի բաներ է սպասում։ Եկան եղբայրներ իմացան, որ Պողոսին ասին, արի մի գնա, էլի մնա ստեղ, Պողոսյան։ Պողոսավ եղբայրներ, ես ինչ եք անում դուք։ Դուք հասկանում եք ձեր քայլը, հոգևորի վայելա։ Դուք ես ինչ քայլ եք կատարում, դուք իմ սիրտը ինչ եք չզմեմ։ Ինչ եք ինձ ցածր ծնամ, ինչ եք ինձ ես ինչ վիճակի մեջ հայ գցեմ էլի։ Ես ոչ թե կապվելու, այլ մեռնելու եմ պատրաստ Հիսուսի համար։ Դուք ես ինչ եք սրտաճմլիկ բաներ խոսում։ Եղբայրներ, քույրեր։ Մեզ վադորերա սպասում։ Ինչ որ մեկը չկա իմ գոդին կապես է, որ մենք հավատանք, որ սպասում։ Մենք գիտենք, որ սպասում, Սուրբ Գիրքը ասում է մեզ։ Մեզի սպանելու են իբրև թե Աստծուն պատարակ են մատուցանելու։ Շատերին ժողովարաններ տան քաշեն։ Նայեք, մի քիչ վերևից կարտանք Հովհաննես 12-ի 42-ը։ Բայց եւ այնպես դեպած իշխաններ շատերը հավատացին նրան, սակայն փարիսեցիների պատճառով ոչ ոք չէր դավանում, որ ժողովարանից դուրս չգցվեին։ Մարդիկ, նեղությունների եւ տառապանքների սпасելուց հետո, էդի գալու է մեր կյանքում։ Բայց Տեր Հիսուսը մեզ ասում է Ղուկասի 12-ի 11։ Տեսեք ինչ ասում Տեր Հիսուսը։ Երբ որ տանեն ձեր ժողովարանները, դադավորների, պետությունների առաջին, հոգ մի անեք, թե ինչ պիտի խոսեք եւ պատասխանեք։ Կամ ինչ ասեք, որովհետեւ Սուրբ Հոգին նույն ժամին կսովորեցնե ձեզ, թե ինչ պետք է խոսել։ Այսինքն եղբայրներ, մեզ սպասում այդ օրերը։ Մեզ ձերբակալելու են, տանելու են, սպանելու են։ Մենք պատրաստ ենք դրան, թե վախենալու ենք։ Մի որ հարցնեն դու Հիսուսին ես, ինչ ենք սելու։ Զենքը ձերքը պահած, կանում Հիսուսին ես, հենց իմանում են Հիսուսին, սպանում են։ Հերթը ասել այնձի։ Ինչ եմ անելու։ Ես մի հատ տատիկի շատ տարիներ առաջ ինքը մահացավ հավաքույթ էր եկե, որ նախ սկզբից որ իմացավ ինքը մարդը մի քիչ չար մարդ է, խմող մարդ է, շատ էր ծեծ այդ կնոջը, որ հարության մասին խոսում ենք, սա քավայս ավետ տղեն է դի հարություն առնի։ Սինքա մի վախենա, բայց որ դու մնաս տեղ, ինքը այնտեղ կեն, իրար չեք տեսնի։ Հա։ Հետո զրուցում եմ, տատիս մեմ Որի միստեմ մի հատ ավտոմատավոր մտի ու զնամ ես սպանը Հիսուսի անվանումը, ինչ կենես, թոսավ սպանը, հաստատ, հա։ Բասի որ թորնիկիտ բերեք անցնեք կողքդ, ու սես սպանում եմ թորնիկիտ, ինչ պետք է, կա հուսիկ եղբայ, սկսես խառնվել իրար։ Ոնց կեղնի ես, ինչ ենեմ, դի ուրանա մարդեն ուզում ասելի, պես էլ հավատքից ընկան գնացի։ Եղբայրներ քույրեր, այսօր շատ լավ ենք խոսում։ Չէ, ինչ լավ են խոսում, դες խոսքա, չէ, ինչ լավ են խոսում, բայց վաղը, որ այդ ճնշումը սկսվի, այդ նույն խոսքերը խոսալու ենք, այդ նույն դավանանքը պետք ունենանք, այդ նույն փառաբանությունը պետք բարձրացնենք, մինչև վերջ բսենք, ես Հիսուսին եմ, Հիսուսն իմն է։ Ես Հիսուսին փառավորեմ եւ իրան պետք պաշտեմ ու երկրպագեմ։ Սա շատ կարեւոր է, եղբայրներ քույրեր։ Մարդկանց փառքը չպիտի սիրես, Աստծո փառքը պիտի սիրես։ Եվ մի վախենա, որ քեզ հարազատները, բարեկամները դանտեսում են։ Մի վախենա։ Բայց մեկը կա, որ դու հավիտյանս ապրելու ես, նա քեզ սիրում է։ Դու իրան փառավոր ես, իրան պաշտ ես, իրան երկրպագ ես, ինքը քեզ սիրում է, իր կյանքը քու համար դրել է, արյունա թափե քու համար։ Սամար խնդրում ենք ձեզ։ Չվախենաք, որտեղ որ գտնվեք։ Դավանեք։ Թող վիավորեն ձեզ։ Ես հիշում եմ իմ ավակ քույրի մեծ քուրը, եղբայրներից մեկի պատճառով որ խոսք եղավ, ես քրոջս հետ ինձ 11 տարի մեծ է, ես իհայ շատ խիստ խոսացի, եղբորս պատճառով որ եղբորս հասցեն sense մյուս անգամ բարձ չխոսաս։ Իմ քրոջս չեմ